Ի դեպ, կանդրադառնամ, կցանկանամ անդրադառնալ նաև Ռոբերտ Քոչարյանի հարսին, երգչուհի Սիրուշոյին, մի կողմ դնելով նրա արվեստագետի որակները, որոնք նա, կարծում եմ, ժառանգել է իր ծնողներից։ Վերջերս մի կարճ, այսպես, ռեպորտաժ էր տեղադրել իր էջում երգչուհին, որը նաև արծաթագործությամբ է զբաղվում, հա, փոքր բիզնես ունի և ասում էր, զարմանալի է, որ այս պետության օրոք նախ ցավում եմ, որ ունենալով համալսարանական կրթություն, երգչուհին չգիտի, որ պետությունը և իշխանությունը դա նույնը չեն, պետությունը մեր բոլորի արժեքն է, մեր բոլորի լավագույն կազմակերպման ձևն է, քաղաքացիների քաղաքական կազմակերպության բարձրագույն ձևն է, մեր արժեքն է և բոլորիս աշխատանքը միտված է մեր պետությունը պահպանելուն։ Իսկ իշխանությունները գալիս և գնում են ստանալով քաղաքացիների որոշակի վստահություն կառավարելու կամ չկառավարելու այս երկիրը, հարգելի Սիրուշո, պետությունը և իշխանությունները նույն բանը չեն, և երկրորդ, դա իշխանությունների լավ քաղաքականության մասին է խոսում, որ որևէ մեկը ձեզ չի ճնշում, որևէ մեկը չի փորձում փայ մտնել ձեր բիզնեսի մեջ, որևէ մեկը չի փորձում հարկային ճնշումների միջոցով փակել կամ սահմանափակել կամ արգելափակել կամ առնվազն ձեր բիզնեսի այլընտրանքը ստեղծել։ Եվ ամենակարևորը, այս համատեքստում կցանկանայի, որպեսզի երգչուհի Սիրուշոն իր պատգամավոր ամուսնու հետ մեկտեղ առիթից օգտվի և պարոն Քոչարյանին հարցնի Սիլվա Համբարձումյանից ինչ կա։